բոլոր հարցադրումներին, որոնք հնչելու են այսօր։ Միայն դուք եք գալիս։ Տեսել եմ, հա։ Ընդհանուր կարգ կա այստեղ, նամակներ, նամակ արտվում ենք տեղադրել, կստանան իրենք եւ ամենայն հավանականությամբ կարձագանքեն։ Արձագանքն էլ կտեսնենք ամսի 26-ին, ժամը 11-ին, Ազգային ժողովում հրավիրված լսումներին, եթե գլխավոր դատախազը մասնակցի, շատ ավելի լավ եւ բոլոր այդ հարցադրումները մեր մի քանի տասնյակի հասնող քաղբանտարկյալների մասով հույս ունենք պարզաբանումներ կտա։ Վաղը պետիրավականի նիստն է։ Այո, վաղը առավոտ 11-ին էլ պետիրավականի նիստի օրակարգում է դրված։ Բնականաբար ենթադրում եմ, որ կտապալի, որովհետև բովանդակությունը որ տեսնեք, ամբողջությամբ այս իշխանության, քաղաքական իշխանության դեմ ուղղված հայտարարություն է, բայց օբյեկտիվ ճշմարտությունը վերանող հայտարարություն, իսկ իրենք խուսափում են ու փախնում են ճշմարտությունից։ Այո, բայց խնդրում եմ կազմակերպիչներին մանրամասն։